Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի գլխավորած պատվիրակությունը Կատարի պետությունում մասնակցել է հասարակական անվտանգության և պաշտպանության խնդիրներին նվիրված Մինիպոլ Կատար 2024 համաշխարհային ցուցահանդեսին։ Ներքին գործերի նախարարը շրջել է տարբեր տաղավարներով, որտեղ ներկայացվել են ներքին անվտանգության և քաղաքացիական պաշտպանության նորագույն ծառայություններ, համակարգեր ու սարքավորումներ։ Ներքին գործերի նախարարության պատվիրակությունը ծանոթացել է անվտանգության նոր համակարգերի առանձնահատկություններին, առաջադեմ տեխնոլոգիաներին, ինչպես նաև ներքին անվտանգության ամրապնդման և հանցագործությունների կանխարգելման հարցում դրանց ինտեգրմանը և նշանակությունը։ Դոհայում անցկացվող Մինիպոլ Կատար 2024 համաշխարհային ցուցահանդեսին մասնակցել են բարձրաստիճան պաշտոնյաներ, նախարարներ, դեսպաններ, ներքին անվտանգության ոլորտում առաջատար միջազգային ընկերությունների ներկայացուցիչներ, մասնագետներ տարբեր երկրներից։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության վիճակագրության, ճանապարհատրանսպորտային պատահարներից աշխարհում տարեկան զոհվում է շուրջ 1.190.000 մարդ։ Վարելիս հեռախոսով խոսելը կամ ծխախոտային արտադրանք օգտագործելը վթարների պատճառ հանդիսացող իրավախախտումներից են, իսկ ճամրակապված վարելը հանգեցնում է ծանր հետևանքների։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայությունը իրավախախտումների հայտնաբերման և կանխարգելման ուղղությամբ իրականացնում է նաև ուժեղացված ծառայություններ և հատուկ միջոցառումներ։ Պարեկային ծառայության կողմից 2024 թվականի 9 ամիսների ընթացքում արձանագրվել և որոշում է կայացվել ճամրակապված տրանսպորտային միջոցներ վարելու և ճամրակապված ուղևոր փոխադրելու հետ կապված իրավախախտումների գործերով 132.574 որոշում, որը 2023 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ ավելին է մոտ 84.000-ով։ Նույն ժամանակահատվածում արձանագրվել է հեռախոսյակապից օգտվելու կանոնների խախտման 22.182 դեպք, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելին է 5.900-ով մոտ, և արձանագրվել է ծխախտային արտադրանք օգտագործելու վարորդների և ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցների վարորդների կողմից 19.136 իրավախախտում, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելին է 2.670-ով։ Միջազգային փորձը վկայում է ամբրագոտու կիրառումը 80-ից 85% կրճատում է զոհվելու և 50-ից 55% մարմնական վնասված կստանալու հավանականությունը։ Իսկ հեռախոսակապից օգտվելը և ծխելը շեղում են վարորդի ուշադրությունը, խանգարելով ճիշտ գնահատել իրավիճակը։ Պարեկների կողմից արձանագրվող իրավախախտումները ունեն մեկ նպատակ՝ կրճատել ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը, իսկ օրինապահ վարելու մշակույթը դարձնել կենսակերպ։ Յուրաքանչյուր անմեղ թվացող իրավախախտում կարող է մարդկային կյանք արժենալ։ Հանրային անվտանգության պահպանությունը ներքին գործերի նախարարության առաջնային նպատակներից է։ Հարգելի վարորդներ, Հանրապետության որոշ տարածքներում, հատկապես լեռնային գոտիներում, ժամանակ առ ժամանակ լինում են ձյան տեսքով տեղումներ։ Հաշվի առնելով եղանակային պայմաններն ու ճանապարհածածկույթի վիճակը, հորդորում ենք հատկապես բարձրադիր բնակավայրեր ուղևորվելիս երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով, խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Մաղթում ենք անվտանգ երթևեկություն։ Հարգելի քաղաքացիներ, Road police.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում և տուգանք չափը կկազմի 8,000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից և վճարեք 20%-ով պակաս։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է. Ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում և ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում և Telegram-յան հարթակում։
արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011-52-52-52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։